और पानी चले Elixem sağne melene. Bayt khitrutyun torch dane. Irank lavel kide. Sağne melene, sağne hain. Yes Elixem kani kar. Herusner mer garante, che? El me ankam elem es khoratesh este. Çapınatsiner kesta çapınatsun. En che mege herusinksem, herusner im garantas. Herus yet Elixem mer hoge che. En chi thogin antsan. Դու կայնած ես եղել, ու գշեշտե, պատերազմից հետո ամիս սպանցել ես, եթե մերեն ես, հնչի տարա, մերը չես, հնչի տարա, կամ եթե մերեն ես, ուրտեղ է հրուսը, հրուս ուրտեղ է եղել։ Ինչ ակնկալիքով եք եկել այստեղ։ Թե ինչ ակնկալիք, ինչպես մի, վերած են, եկա շենքի մեջ, մարդ չկա, ցանկությունը չկա, մեկըm գաուշ, մեր երկու բարի փոխանցեք։ Կառավարության շենքի դիմաց ինչու ակցիա չեք իրականացնում։ Անդեղել են գերի, անդեղել են գերի, ստեղ էլ գիտենք, մենք գիտենք որը ոչ։ Ինչ է։ Էլ ուտեղ չեն գերի։